Շատ հետաքրքիր թեմա է շուրջ են խոսելու այս պահին, 100 հայ նկարիչ պատկերել են 100 հայկական ասացվածք, առածան արտնախագիծն է ներկայացնում դեկտեմբերի 5-ից 10-ը, մանրամասները կներկայացնեն մեր հյուրերը։ Մեր տաղավարում է նկարիչ, նկարիչների միության նախագահ Սուրեն Սաֆարյանը եւ նկարիչ, մենք ենք բարեգործական հիմնադրամի ներկայացուցիչ Էդուարդ Հակոբյանը, բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար։ Դե ի՞նչ ումներ գաղափարը, ինչպես ծնվեց այն եւ որտեղ է լինելու։ Ուրեմն, գաղափարը ծնվեց Սանկտ Պետերբուրգում, քանի որ մենք հայկական պատվիրակությունով գտնվում էինք Սանկտ Պետերբուրգում մշակութային ֆորումի շրջանակներում եւ ուրեմն Սարեր մշակութային հասարակական կազմակերպության նախագահ Էռնա Ռևազովայի հետ քննարկում էինք տարբեր նախագծեր եւ կանգ առանք այս նախագծի վրա, որը շատ հետաքրքիր էր իմ կարծիքով այդ ժամանակ եւ ուրեմն Էռնան առաջարկեց Բրեգելի աշխատանքի հիման վրա, քանի որ Բրեգելը ունի մի աշխատանք, որում պատկերված է 100-ից ավել ասացվածքներ, այդ կտավից ուրեմն ոգեշնչվելով ստեղծվեց այս նախագիծը եւ մենք մի փոքր ձևափոխեցինք 100 նկարիչ, 100 ասացված։ Բայց ընտրել եք մեր ժողովրդական ասացվածքներ։ Այո, հայկական ասացվածքներն ենք ընտրել եւ ուրեմն միայն կտավի չափերն ենք պարտադրել հեղինակներին, որպիսի նույն չափի վրա պատկերեն։ Ասեմ, որ արդեն դիտել եմ էքսպոզիցիան, շատ հետաքրքիր է ստացվել, հուսով եմ հանրությանն էլ դուր կգա։ Ստեղ նկարահանվել է ֆիլմ, ուրեմն Սառան Ալբանդյանն է նկարահանել հեղինակներին եւ փոքրիկ այդպիսի ֆիլմ է լինելու, վավերագրական ֆիլմ։ Ամեն մի նկարիչ պատմում է իր նկարի մասին, որը նաև ամսի 5-ին, դեկտեմբերի 5-ին ցույց կտրվի միության առաջին հարկի ցուցասրահում։ Մուտքը ազատ է։ Մուտքը ազատ է միշտ։ Իսկ նկարիչների մուտքը ազատ է, այսինքն այն 100 նկարիչը, որոնք ընտրվել են ցուցահանդեսի համար, անկախ նկարիչներ են, թե հենց միության անդամներ։ Այո, ազատ է եղել, մենք հայտարարություն տվել ենք, ովքեր ցանկացել են մասնակցել են։ Թե երիտասարդ, թե ավակ սերնդի, թե նկարիչների միության անդամներ, թե ոչ նկարիչների։ Դուք նկարել եք։ Ես նույնպես մասնակցում եմ, այո։ Իսկ դուք, պարոն Հակոբյան։ Այո, իհարկե նկարել եմ, շատ հետաքրքիր մի հատ ասացված կան, ինձ ծուրը նստենք, դուզը խոսանք, բազմա դուզ չի, շիտակ է, որովհետև դուզը ինչ որ ուրիշ լեզվով է։ Ու որպեսի շարունակեմ այդ թեման, ասեմ, որ երբ որ մի հատ կին նստում է ինչ որ բանը մտածում, շատ այսպես լարված, երկու ելք կա, մի հատ շատ սարսափելի, մի հատ շատ գեղեցիկ։ Այս երկրորդ դեպքն էր, երբ որ Ռևազովան տենց խորացավ այդ բանի մեջ, դրանից հետո երբ որ միանում է երկրորդ կինը, հիմնադրամի նախագահ Սոնա Ազարյանը, մի քիչ էլի սա զգուշանում ես, ասում ես կարող ապատայի լինի այդ բանը, բայց ավելի է գեղեցկանում, բայց հետո երբ որ իրանց միանում է տղամարդ, այն էլ նկարիչ, այն էլ Սուրեն Սաֆարյան, այն էլ նկարիչների միության նախագահ, արդեն հանգստանում ես, ասում ես սաղ լավ է, ամեն ինչ լավ կլինի ու կարանք ծուրը նստենք շիտակոսը։ Ծուրը չէ, բոլորին արդեն ծուր դիրքից բազալը ճիշտ հավաքվեց։ Ճիշտ հավաքվեց ու այդ բանը, ես որպես մենք ենք հիմնադրամի ներկայացուցիչ, ասեմ, որ երկու բառ այդ հիմնադրամի մասին, որի նախագահն է Սոնա Ազարյանը, շատ ունիկալ ու շատ ճկուն հիմնադրամ է, որը զբաղվում է երեխաների ուրեմն առողջական հարցերով, կոնկրետ ասենք բանի ոնց էր հայերեն այդ բառը, որ բառը ռուսերեն ասեք, փորձենք, լավ, եկեք չասենք, հիվանդությունը չասենք, մի խոսքով ինչի եմ ուզում ես ասեմ, որովհետև շատ ունիկալ իրա կոնցեպտը, որ շատ ճկուն մի հատ հիմնադրամ է, 4 տարի գոյություն ունի, շատ պրոյեկտներ է արել եւ ինչպես բոլոր հիմնադրամները, իրանք մի քիչ դրանց նման չեն աշխատում, այսինքն ոչ թե ունեն դրամագլուխ, ինչ որ մեկը օգնության կարիք ա զգում, ու միանգամից բան կոնկրետ գտնում են ինչ որ մեկին, որը դա այդ կարիքը ունի, կազմակերպում են մի հատ մեծ հիմնադրամ դրամահավաք եւ կոնկրետ օգնության միջև իր դրամավորական ավարտը։ Ճկունա ինչի համար, որովհետեւ ամեն տեսակի բաներին մասնակցում է, օրինակ այս վերջի պատերազմի ժամանակ իր ուղղությունը շուրտուվեց Գորիսի հոսպիտալի վրա, որտեղ մեր հայտնի բժիշկները, անկոլոգները, բաները բոլոր վիրահատություն էին կատարում ու այս հիմնադրամը զենքից սկսած, դեղամիջոցներից վերջացած, Գորիս շապատվա մեջ 8 օր, 7 օրվա բան,
Եվ դա էլ ճկունություն է, եւ այս փաստը, որ այսպիսի բան Եվ այս նախագծում էլ, հա, նկարները փոխանակելու են հանգանակությունը։ Հանգանակության համար եւ դա ծառայելու է, ուրեմն Արցախում ինֆրաստրուկտուրան վերականգնելու համար, ճարտարապետական գոթողները բաները վերականգնելու համար, քանդվածները վրա։ Այդ մասով էլ ուրեմն պիտի զբաղվի Ավիկ Էլոյանը, ճարտարապետ, շատ տաղանդավոր, որը նույնպես նկարները վաճառվելու են։ Այո, եւ գումարը փոխանցվելու է Արցախ։ Այո, վերջում այդպես է լինելու, որտեղ նպատակը դա է, հա։ Այդպես, ինչ վերաբերում է այդ ցուցահանդեսին, շատ կրկնեմ պարոն Սաֆարյանի խոսքերը, շատ ունիկալ, շատ գեղեցիկ, շատ իմ կարծիքով անկրկնելի ցուցահանդես է։ Պարոն Սաֆարյանից ձեզ ինչ ասացվածքեր ընկել։ Արտիվը ինչքան էլ վերբարձրանա, մեկ է քարին է նստելու։ Սա երկու իմաստ ունի իմ կարծիքով, մեկը թե հպարտանալու հետո պետք է մեկ է վերադառնաս այն կետին, որից սկսել ես քո կյանքը, եւ մյուսը հայրենիքի հետ եմ կապում եւ այդ տարբերակն եմ նկարել, որ ինչքան էլ պոկվես արմատներից, ինչքան էլ հեռանաս, ուր էլ լինես, ուր էլ գնաս, մեկ է վերջում գալու ես քո հայրենիք։ Իսկ ասացվածքները ընտրում էիք, թե վիճակահանության։ Ասացվածքները վիճակահանության սկզբունքով տրվեցին նկարիչներին, կային մարդիկ, որ ասում էին, ինչպես պետք է նկարեմ այս ասացվածքը, եւ այդ ժամանակ օրինակ որ ասացվածքն է դժվարությունը ամենատարօրինակը նկարելու համար, որն է։ Օ, շատ կա, շատ կա։ Հիմա չեմ առանձնացնի։ Ասենք ծուրը նստենք, շիտակը խոսենք, մի քիչ, չգիտեմ ճիշտ ասած պարոն Հակոբյանը ինչ է նկարել, բայց մի քիչ կարելի է պատկերացնել։ Հա, ֆիգուրատիվ մի ձևի կարող ես պատկերել։ Ամենապրիմիտիվ։ Ասեմ, որ հիմա որ նայում ենք արդեն նկարներին, ինչ որ ձևով տեսնում ես այդ ասացվածքը, դա ուրախալի փաստ է։ Իսկ երևի թե կլինեն նկարներ, որոնք եթե չիմանաս, որ այդ ասացվածքի մասին են, չեն ասոցացվում։ Այո, այդպեսին էլ կա։ Մի քիչ ծուր նկարած է, ծուր լավի մասին։ Դե կարծում եմ բոլորս էլ դպրոցական տարիքում, հիմա էլ անթադ այսպես բախվում ենք մեր ժողովրդական ասացվածքների հետ, բայց բոլորը չէ, որ գիտենք, լսել ենք ու կարծում եմ նաև հետաքրքիր ու սոցիալական ցուցահանդես կլինի 100 տարբեր ասացվածք, հետաքրքիր նոր մոտեցումներով, լուծումներով ու երևակայության, վառ երևակայության, այսպես արդյունքը կտեսնենք դեկտեմբերի 5-ից 10-ը։ Իսկ նկարների արժեքի մասին կա։ Նկարների արժեքը չի սահմանվել։ Նկարիչները ուրեմն ըստ պայմանագրերի նկարելուց հետո ուրեմն տրամադրելու են մենք ենք հիմնադրամին եւ այդ բոլոր հարցերով արդեն մենք ենք հիմնադրամը կզբաղվի։ Կուզեմ նշել, որ այս նախագիծը իրականացավ Հայաստանի կրթության, մշակույթի, սպորտի, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության դրամաշնորհային, ուրեմն ծրագրի շնորհիվ, ուրեմն շատ աջակիցներ իհայտ եկան այս շրջանում, մինչ մենք կազմակերպում էինք այս նախագիծը, կուզեմ ուրեմն նշեմ iMedia online հարթակի հիմնադիր Ռուզաննա Ղազարյանին, ով լուսաբանման մեր բլոգն է ապահովում, կուզեմ նշել ուրեմն Դորա Սակայանին, ով Հայագետ է եւ Մոնրեալի Մանգրիկ համասարանի պրոֆեսոր է, ով զբաղվել է տեքստերով, թարգմանություններով, մեծ աշխատանք է տարել։ Շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր ներգրված էին մեր այս նախագծում, ովքեր արնեցին ամեն ինչ, որպիսի իրականանա այն այս դժվարին շրջանում, մի պահ թվում էր, թե արդեն պետք չէ մտածել արվեստի մասին, մշակույթի մասին, հետո մի պահ ուրեմն սթափվեցինք եւ հասկացանք, որ ընդհակառակը պետք է զարթնենք, պետք է հավաքվենք եւ առաջ նայենք եւ արարենք։ Բայց կարծում եմ այս նախագիծը այնուամենայնիվ միջև պատերազմներ նախանշված։ Այո։ Եվ պարզապես հիմա արդեն պատրաստ են նկարները ու հենց հանդիսատեսին կամ այցելուներին հրավիրում եք արվեստասեր հասարակության իհարկե։ Բայց այնուամենայնիվ համավարակը իր այսպես հետ կթողեց ու բնականաբար այս ողջ տարվա ընթացքում կարծում եմ արվեստագետների համար, նկարիչների մասնավորապես, ժամանակ կար, հա, միշտ ողոքում էին, որ ժամանակ չկա զբաղվել, նկարել, որովհետև հասկանալով, որ մենք ապրում ենք այնպիսի երկրում, որտեղ դժվար է գումար վաստակել, հիմնականում շատերը նաև այլ աշխատանքով էին զբաղված եւ արվեստին ժամանակը չէր բավարարում։ Այս տարին կարծես
Այդ խնդիրը գոնե լուծվեց ու շատ եք ստեղծագործել ինձ հետաքրքիրը։ Շատ ենք ինչ։ Ստեղծագործել։ Ստեղծագործել եմ, ես ընդհանրապես այդ ինքնամեկուսացում բառը, երբ որ առաջ եկավ, ես պանդեմիայի ժամանակ ես զարմացա, որովհետև ես միշտ էլ ինքնամեկուսացված եմ ու նկարում եմ, հա, ու ասում եք զարմացնում էլի, հա, ընդ որում իմ ինքնամեկուսացումը ռեզուլտատ ունի ոչ թե մենակ առողջական, այլ նաև ստեղծագործական, ինչ վերաբերում է ասացվածքներին, գիտեք ինչ, իմ կարծիքով պարոն Սաֆարյանն էլ երևի համաձայնվի, ասացվածքը դժվար է նկարել ինչի, որովհետև ինքը դինամիկա է, ինքը փաստ չի։ Էս գործողություն։ Էս ինչ արձիվը նստեց, այդ պրոցեսը պետք է ցույց տաս, միակ դժվարությունը դրանում է, բայց շատ տաղանդավոր նկարիչներ մասնակցել են, իսկ թվում դժվարություն չի եղել, ես նկարների նայել եմ, շատ հետաքրքիր գործեր կան։ Նոր սերնդից գոհ եք։ Ինչպես։ Նոր սերնդից գոհ եք։ Իհարկե, եթե մարդ մտածել գիտի, ստեղծագործել գիտի, դա մենակ ուրախալի է։ Մենք վերջերս այս պատերազմական օրերի ընթացքում խոսում էինք այն մասին, որ շատ կտավներ են ստեղծել տարբեր պատերազմների օրերին։ Տեղյակ եք, արդյոք արդեն ունենք աշխատանքներ, որոնք ստեղծվել են այս օրերին եւ նվիրվում են այս պատերազմին։ Այո, կան եւ մտածում եմ, որ առաջիկա ցուցահանդեսին մարդիկ կլինեն, ովքեր կցուցադրեն այս ցուցահանդեսից հետո ամսի 15-ին տեղի ունենալու աշնանային սալոն է կոչվում, որովհետև աշնանը պետք է անեինք, բայց այս իրադարձությունների ձելնելով հետաձգվեց, վերջի ցուցահանդեսը կլինի այս տարվա, որը կոչվում է սալոն, որը կազմակերպվում է նկարիչների միության կողմից եւ ներկայանում են միայն նկարիչների միության անդամները եւ կարծում եմ այս տարվա բոլոր իրադարձությունների հիման վրա ստեղծված կտավները դա դեկտեմբերի 15-ին։ Իսկ մինչ այդ 5-ից 10-ը, հիշեցնենք հեռուստալիտողներին, Հայաստանի Հանրապետության նկարիչների միության մեծ դահլիճում կկայանա առաջան արտ նախագծի խմբակային ցուցահանդեսը 100 հայ նկարիչներ պատկերել են 100 հայկական ասացվածք։ Կարող եք այցելել, գնել այդ նկարները ու բոլոր հանգանակությունները ուղղորդվելու են Արցախի վերականգնման։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ։ Հիշեցնենք, որ տաղավարում էին նկարիչներ Սուրեն Սաֆարյանը եւ Էդուարդ Հակոբյանը, նրանց նկարները նույնպես կարող եք տեսնել դեկտեմբերի 5-ից 10-ը նկարիչների միության առաջին հարկում։